Երևան քաղաքի կենտրոն երկու փարաշամային քերի համար հավասար դատարանը նախագահության դատավարն Խաչատրյանի, դատավարության Բիլինա Մարտյանի դատավարությանի, հաստատության Պետրո Հարություն Հարությունյանի, պաշտպանները Ռոբերտ Գրիգորյանի ու Լուկա Սիմոնի, դատարանի, դրված դատական իսկում Դենես Միրական Գորգոս Միրադրանքի, Յասին Գյորայի Մարտասյանի, Հարանքի առաջադրել Հայաստանի Հանրապետության Տիրականության Սիրքի 225-րդ դրվածի առաջին մասով և 38 Thank you.
Hiç ha böyle bir. Başsağ prens merhaba. Geçince. Բոլորիս ցանկությունն էր, որ արդարացման վճիր կայացել եւ ոչ թե դատավճիր։
իտալի ազատազրկման այն հետապնդում են, բայց քանի որ մենք բոլորը սպասում ենք իրենց, իրենց ընտանիքները սպասում են, դրան էլ ենք համաձայն, միայն թե ազատության մեջ լինենք։ Այսպես շուտով Մարկասյանը հետագայում արդարացման դառնա։ Ահա, բոլորի սակայն կարիք արդարացման։ Իսկ բողոք քարկվելու է։ Այո, շարունակվում է։ Ամենի շարունակելու առաջվանը։